Կյանքում այսօր այնքան դժվարություններ ու փորձություններ կան, այնքան արհավիրքներ ու անարդարություններ կան, եւ երբ որ մենք տեսնում ենք, որ այս ամենի մեջ անմեղ մարդիկ, երեխաները մանավանդ, դժվարությունների մեջ են, փորձությունների մեջ են, տառապում են, զոհվում են, մեր շուրթերից ամենատարածված հնչող հարցը այն է, թե ուր է Աստված։ Մենք նման իրավիճակներում միշտ փնտրում ենք Աստծուն ու որպես կանոն այս հարցի պատասխանը չկա, կարծեք թե լռություն է։ Եթե ուշադիր նայենք, նման իրավիճակներում Աստված հենց այդ մարդկանց կողքին է, այդ բոլոր այդ մարդկանց հետ տառապում է, զոհաբերվում է, մեռնում է, կիսում է նրանց ցավն ու փորձությունները։ Եվ այս իրավիճակում Աստծո գործը ոչ թե մեր հարցերին պատասխանելն է, այլ այդ տառապող մարդկանց կողքին լինելն է։ Իսկ ի՞նչ ենք անում մենք, երբ որ տեսնում ենք մարդկանց տառապանքները։